Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Հենց հիմա Երևանում անցկացվում է հապկանդամ երկրների ղեկավարների հերթական գագաթնաժողովը, որի մեկնարկին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ քննադատեց ռազմական այս կառույցի գործունեությունը, որին անդամակցում է Հայաստանը։ Փաշինյանը հիշեցրել է, որ վերջին երկու տարվա ընթացքում Հայաստանն առնվազն 3 անգամ հարձակման է ենթարկվել Ադրբեջանի կողմից, ինչի մասին հապկը մինչ օրս ոչինչ չի ասել։ Մինչև հապկ ղեկավարների հանդիպումը կայացել է նաև կառույցի անդամ երկրների արտգործնախարարների, պաշտպանության նախարարների ու ամտանգության խորհրդի քարտուղարների համատեղ հանդիպում։ Այժմ կապ կհաստատենք տեղում աշխատող իմ գործընկեր Անուշ Մկրչյանի հետ։ Անուշ, խնդրում եմ հաղորդես, ինչ հայտարություններ են մինչև այս պահը հնչել։ Բարի երեկո, Նանե, եթե կարճ պատասխանեմ քո հարցին, ապա հստակ որևէ հայտարություն այս պահին լրագրողներին դեռ չի ներկայացվել։ Արդեն մի քանի ժամ է ընթանում է ՀԱՊ գագաթաժողովը Երևանում ռազմական այս կառույցի անդամ երկրների ղեկավարների մասնակցությամբ, այդ նպատակով առաջին անգամ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Հայաստանը ժամանել նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ինչպես դու նկատեցիր, իր խոսքը Հայաստանի վարչապետ այս պահին ՀԱՊԿ-ը գլխավորող Նիկոլ Փաշինյանը շատ խիստ կոշտ քննադատությամբ սկսեց ռազմական այս կառույցի հասցեին, մասնավորապես հիշեցնելով սեպտեմբերյան արյունալի դեպքերը, երբ Ադրբեջանի զինված ուժերը փաստացի մինչև այս պահն էլ գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում, օկուպացրել են Հայաստանի ինքնիշխան տարածքը։ Փաշինյանը ընդգծեց, որ այդպես էլ մինչև այս պահը ՀԱՊԿ-ից պատշաճ արձագանք չի ստացել։ Լսենք Փաշինյանի խոսքը։ Сегодня завершается председательство Республики Армения в ОДКБ. Этот период был весьма насыщенным. Ավարտվում է Հայաստանի նախագահությունը ՀԱՊԿ-ում, բավականին հագեցած ժամանակահատված էր։ Մենք նշեցինք ՀԱՊԿ-ի պայմանագրի ստորագրման 30-ամյակը և Դաշինքի ստեղծման 20-ամյակը։ Չնայած հոբելյաններին, մեր տրամադրությունը ցավոք բոլորովին էլ հոբելյանական չէ։ Վերջին երկու տարիների ընթացքում ՀԱՊԿ անդամ Հայաստանը առնվազն 3 անգամ հարձակման է ենթարկվել Ադրբեջանի կողմից։ Удручает то, что членство Армении в ОДКБ не сдержало Азербайджан от агрессивных действий. Հայաստանի անդամակցությունը ՀԱՊԿ-ին որևէ կերպ չզսպեց Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները եւ փաստացի մինչեւ հիմա մենք Դաշինքից որևէ արձագանք չենք ստացել Ադրբեջանի ագրեսիայի վերաբերյալ, ինչը մեծ հարված է հասցնում ՀԱՊԿ-ի իմիջին։ Ես սա համարում եմ Հայաստանի նախագահության ամենամեծ անհաջողությունը։ Пределами я расцениваю это как главную неудачу председательства Армении в ОДКБ. То же самое могу сказать о фактах эскалации на границе между Նույնը կարող եմ ասել մեր Դաշինքի անդամների Ղրղստանի ու Տաջիկստանի սահմանային էսկալացիայի մասին։ Պետք է խոսեմ նաև մեր հաջողված գործողությունների մասին, նկատի ունենալով Ղազախստանի նախագահի դիմումին մեր օպերատիվ արձագանքը, աջակցելու հունվարին երկրում օրինականության վերականգնմանը։ Այս դեպքում մենք հարցը մեկ գիշերում լուծեցինք, որը թույլ տվեց Ղազախստանին խուսափել ներպետական քաոսից։ Избежать внутригосударственного хаоса. Սեպտեմբերի 13-ին եւ 14-ին, երբ Ադրբեջանի զինված ուժերը ներխուժեցին Հայաստանի ինքնիշխան տարածքը, Հայաստանը դիմել էր ռազմական այս կառույցին, աջակցելով նրա օգնությունը։ Դիմել էր նաեւ ռազմական դաշնակից Ռուսաստանին, սակայն կոնկրետ որևիցե արձագանք այդպես էլ չէր հնչել։ ՀԱՊԿ-ը միայն առաքելություն ուղարկեց Հայաստան դիտարկելու իրավիճակը եւ օգնության մասով այն ժամանակ հայտարարեց, որ դեռ քննարկումը ընթանում է։ Այսօր նախքան ՀԱՊԿ գագաթաժողովի մեկնարկը առավոտյան տեղի է ունեցել արտաքին գործերի նախարարների, պաշտպանության նախարարների
Ամբետանգության խորհրդի քարտուղարների ընդհանուր նիստը, որի ընթացքում ՀԱՊ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը ուշագրավ մի միտք հայտնեց, ասաց, որ ընդհանուր առմամբ ՀԱՊԿ-ի անվտանգության խորհուրդը համաձայնել է Հայաստանին օգնություն ցուցաբերելու հարցում։ Նա մանրամասներ չհաղորդեց, ինչից հետո ուղիղ եթերը, որը նախատեսված էր լրագրողներին այդ նիստի մանրամասները հասկանալու համար, համար ընդհատվեց։ Առաջարկում եմ լսել Ստանիսլավ Զասի այդ խոսքը։ В Кавказском регионе положительную роль играет усилия правительства Армении и других участников. Կովկասյան տարածաշրջանում դրական դեր են խաղում Հայաստանի կառավարության եւ այլ մասնակիցների ջանքերը խաղաղ պայմանավորվածությունների հասնելու, սահմանների իրավական ձևակերպման եւ տրանսպորտային ուղիների ապաշրջափակման ուղղությամբ։ Դրա հետ մեկտեղ հայ-ադրբեջանական սահմանին լարվածությունը պահպանվում է, այն տեղեկատվությունը, որ հաղորդվում է ՀԱՊ հակազդման կենտրոններից, հաստատում է, որ փաստացի ամեն օր փոխհրաձգություն է տեղի ունենում հայ-ադրբեջանական սահմանին։ Հայաստանի համար այս պարնալիքի քննարկման են նվիրված եղել ՀԱՊ անվտանգության խորհրդի վերջին 3 արտահերթ նիստերը այս տարվա մայիսին, սեպտեմբերին ու հոկտեմբերին։ Հայաստանին աջակցության տրամադրման նախագիծը, որը կազմվել է ՀԱՊ մոնիթորինգային առաքելության արդյունքների հիման վրա, ընդհանուր առմամբ համաձայնեցվել է։ В целом согласован проект решения Совета коллективной безопасности о совместных мерах по оказанию помощи Республике Армения, подготовленный на основании выводов и предложений мониторинговой миссии ОДКБ. Թե ինչի մասին էր խոսքը, մենք փորձեցինք անձամբ այդ զասից հետաքրքրվել, երբ որ միջանցքում նրան պարզապես պատահաբար տեսանք, նա չպատասխանեց մեր հարցին, բայց բելարուսական հեռուստաընկերության լրագրողու հարցին պատասխանելով վերջինս փորձում էր հասկանալ, թե ՀԱՊԿ-ը ինչ որոշում է կայացնելու հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորելու հարցում, զասը կարճ այդպես ակնարկ արեց, թե ամեն ինչ գնում է դեպի խաղաղ կարգավորում։ Իդեպ մեզ լրագրողներից խոստացել էին նաև հայտարարություն հաղորդել, սպասում էինք, որ պետք է այս ելույթից հետո հայտարարություն լիներ, սակայն այն տեղի չունեցավ երկու ժամ սպասելուց հետո, իսկ այդ ընթացքում պատահաբար ուղիղ եթերում հերարցակվեց Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի խոսքը, որտեղ մեջբերեմ նրա խոսքից մի կտոր, լսվում է, թե ինչպես է Լավրովն ասում, եթե մենք արկախում ենք Հայաստանի օգնության հարցը, ինչ ենք գնալու հիմա հայտարարելու, դրանից հետո ուղիղ եթերը խլացվում է եւ այլևս հնարավոր չի լինում լսել, թե ինչ են քննարկում ներսում։ Ես տեղեկացնեմ նանե, որ այս պահին շարունակվում է ՀԱՊԿ գագաթնաժողովը նեղ կազմով, ակնկալվում է նաեւ ընդլայնված կազմով հանդիպում։ Ենթադրում եմ, որ մենք դեռ հնարավորություն կունենանք գոնե մասնակի կտորներ, հատվածներ լսել Վլադիմիր Պուտինի խոսքից նաեւ, սակայն այս պահին մեզ միայն հաղորդել են, որ վերջում օրվա կլինի հայտարարության տեքստ։ Նանե, շնորհակալություն Անուր, շիշեցնեմ Դվին հյուրանոցից, որտեղ ընթանում է ՀԱՊ գագաթնաժողովը, հաղորդում էր իմ գործընկեր Անուր Մկրտչյանը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պետությունների բոլոր առաջնորդներն, ինչպես տեսակ, արդեն Հայաստանում են, Երևան են ժամանել Բելարուսի, Տաջիկստանի, Ղազախստանի, Ղրղստանի ղեկավարները, նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, վերջինս իդեպ միակ առաջնորդն է, որին դիմավորել է Նիկոլ Փաշինյանը, մյուս ղեկավարներին օդանավակայանում դիմավորել է փոխվարչապետ Միքոյանը։ Երևանում այսօր մի քանի բողոքի ակցիաներ են անցկացվել ՀԱՊԿ-ի գագաթնաժողովի դեմ։ Մասնակիցները նաև պահանջել են, որ Հայաստանը լքի Ռուսաստանի առաջնորդած ռազմական այդ դաշինքը։ Ակցիաների մասնակիցները հայտարում էին, որ ՀԱՊԿ-ն աջակցում է Ադրբեջանին եւ երբեք չի աշխատելու Հայաստանի օգտին, հետեւաբար օր առաջ պետք է լքել կազմակերպությունը։
ՀԱՊԿ գագաթաժողովին զուգահեռ այսօր Երևանում մի քանի բողոքի ակցիա ընթացավ։ Ռազմական դաշինքից դուրս գալու կոչով փողոցային դուրս եկել քաղհասարակության ներկայացուցիչները, արտախորհրդարանական դիմադիր մի քանի քաղաքական ուժեր ու քաղաքացիներ։ Բողոքի ակցիաներից մեկը տեղի ունեցավ Ազատության հրապարակում։ Քաղհասարակությունը իշխանություններից պահանջում է րոպե առաջ դադարեցնել անդամակցությունը ռազմական դաշինքին։ Շեշտում են ադրբեջանական զինուժի ներխուժումից ու այդ կառույցի անգործությունից հետո Հայաստանը անհապաղ պետք է սկսեր այդ գործընթացը։ Պաշտոնական Երևանը ռազմական օգնության համար դիմել էր Ռուսաստանին, բայց ռազմական դաշինքը օգնության փոխարեն իրավիճակը գնահատելու նպատակով առաքելություններ ուղարկել Հայաստան։ Օգնության հարցն արդեն ավելի քան 2 ամիս է քննարկվում է։ Երևանը նաև դաշինքի հստակ քաղաքական գնահատականն է ակնկալում։ Իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգող Դանիել Յոաննիսյանն այսքանից հետո անընդունելի է համարում, որ Երևանը հյուրընկալում է նույն այդ դաշինքի անդամ պետությունների ղեկավարներին։ Եվ մենք ստացանք ոչ թե անվտանգություն, մենք ստացանք Ադրբեջանի քաղաքական աջակցություն։ Մենք ստացանք այն, որ ըստ էության դեֆակտո առնվազն Ռուսաստանը եւ Բելարուսը քաղաքականապես աջակցեցին Ադրբեջանին, հապկանթան մյուս երկրները առանձնապես ուղղակի ոչինչ չարեցին։ Հավաքի մասնակից քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը հիշեցրեց Իլհամ Ալիևի հայտարարությունը, թե Ադրբեջանը ՀԱՊԿ-ում ավելի շատ բարեկամներ ունի, քան Հայաստանը։ Մեհրաբյանը ուղեց Ադրբեջանի նախագահին. Ալիևը սխալվում է, իսկ սխալը հետևյալն է. Հայաստանն ընդհանրապես որևէ բարեկամ չունի եւ չի կարող ունենալ ՀԱՊԿ-ում։ Հավաքի մասնակիցները հայտարարեցին, որ պատրաստվում են դիմել ազգային ժողովին ՀԱՊԿ-ից դուրս գալու վերաբերյալ հանրային լսումներ կազմակերպելու պահանջով։ Նույն պահանջով այսօր նաև ազգային ժողովրդավարական Բևեռներ բողոքի ակցիա անցկացնում։ Բևեռի ներկայացուցիչները ռազմական դաշինքը թշնամական կառույց են որակում, անհրաժեշտություն համարում այլ արևմտյան անվտանգային կառույցի անդամակցությունը։ ՀԱՊԿ-ի վերջի օրերն են։ Վերջի այցելությունն է, այո, եթե եկել է եկամ գալու է Պուտինը, այլևս վերջ, Հայաստանը փակվելու է այդ երկրի համար։ Մենք որևից է գործում ենք մարդասպան տերորիստ երկրների հետ։ Կեցեր Ուկրաինան, կեցեր իր հերոսները։ Ազգային ժողովրդավարական Բևեռը նաև 3 երեկոյան էր հավաք կազմակերպել։ Այսօրի դեպ Հայաստանի Եվրոպական Կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանն ու նրա կուսակիցները Բերման են ենթարկվել։ Խզմալյանն Ազատությանն ասաց, որ Պարոնյան փողոցից իրենց գրասենյակից պաստառներով գնում էին Ազատության հրապարակ, երբ ոստիկանները տեսնելով իրենց ձեռքի պաստառները Բերման ենթարկեցին իրեն ու կուսակցության 3 անդամներին։ 3 ժամ անց Բերման ենթարկվածները ազատ են արձակվել։ Այլ թեմայի մասին, պաշտոնական Երևանը նորից հաղորդում է սահմանին հայկական դիրքերի գնդակոծության մասին, Բաքուն էլ հակառակն է պնդում։ Ըստ հայկական կողմի 3:22-ից 22:45-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաջապի հրաձգային զինատեսակներից կրակել են հայ-ադրբեջանական դիրքերի արևելյան ուղությամբ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կտրուկ հերքել է Հայաստանի հաղորդումը, միևնույն ժամանակ պնդել, թե այդ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումներն են գիշերը սահմանին գնդակոծել Քելբաջարի և Դաշքեսանի շրջաններում տեղակայված ադրբեջանական զինուժի դիրքերը։ Արցախում նոր պետնախարի նշանակումից հետո կառավարությունում համատարած պաշտոնանկություններ են։ Նախարի պաշտոնից ազատվել են 11 նախարություններից 9-ի ղեկավարները։ Նորանշանակ պետնախարար Գործար Ռուբեն Վարդանյանի խոսքով ճգնաժամային իրավիճակում կառավարման նոր մոտեցումներ են անհրաժեշտ։ Պաշտոնանկություններ Արցախի կառավարությունում նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով նախարարի պաշտոններից ազատվել են մոտ 20 օր առաջ պետնախարար նշանակված Ռուբեն Վարդանյանի վերահսկողության տակ գտնվող ոլորտների պատասխանատուները 11 նախարարություններից 9-ի ղեկավարները։ Իրենց պաշտոնները պահպանել են միայն ներքին գործերի ու պաշտպանության նախարարները Կարեն Սարգսյանն ու Կամո Վարդանյանը։ Նրանց ոլորտների համակարգումը նախագահին է վերապահված։
Պաշտոններից ազատվել են առողջապահության, գյուղատնտեսության, կրթության ու սոցապ տարածքային կառավարման նախարարները, նրանց ժամանակավորապես կփոխարինեն տեղակալները։ Պաշտոնակարված մյուս արտաքին գործերի, արդարադատության, քաղաքաշինության ու ֆինանսների նախարարները նշանակվել են ժամանակավոր պաշտոնակատարներ։ Մենք պաշտոն ենք ստացել ոչ թե ղեկավարելու, այլ ապահովել մեր ժողովրդին անվտանգություն եւ զարգացում։ Եթե մենք դա չենք հասկանում, մենք իրար ճամփար չենք գնալու։ Այս հայտարարությունը Ռուբեն Վարդանյանը մի քանի օր առաջ էր արել։ Այսօրվա պաշտոնակություններին նախորդել է Արցախի պետնախարարի հանդիպումը ազատվող նախարարների հետ։ Արցախից հաղորդում են, որ Ռուբեն Վարդանյանը խոսել է իր պատկերացումներից, որ ճգնաժամային իրավիճակում կառավարման նոր մոտեցումներ են պետք։ Աշխատանքից ազատված նախարարների փոխարեն նոր նշանակումներ կլինեն։ Ազատության հետ զրույցում այսօր հայտարարեց նորանշանակ պետնախարար Ռուբեն Վարդանյանի խորհրդական Նիկոլ Փաշինյանի կաբինետում մի կարճ շրջան սոցապ նախարար աշխատած Մեսրոպ Առաքելյանը։ Այն նախարարները, որոնք ազատվել են աշխատանքից, բոլորի գծով նոր նշանակումներ լինելու են, միջայտ շահունակելու են կատարել իրենց պարտականությունները։ Թե ովքեր կլինեն նոր նախարարները, Մեսրոպ Առաքելյանը պնդում էր, դեռ քննարկումներ են ընթանում։ Այս պահին որևիցե առանձին որոշում չի կայացվել այն մարտարարները, որ կան Արցախի առջև, այլ կառավարման եւ այլ թիմով է պատկերացնում պետնախարարը, որի վերաբերյալ ինքը ավելի մանրամասն կներկայացնի։ Նաեւ նոր նախարարների վերաբերյալ նշանակումները ոչքամ կլինի իր կողմից։ Առաքելյանը չբացառեց, որ նախարարի պաշտոններ կարող են ստանալ ոչ միայն արցախցիներ, նաեւ սփյուռքահայեր ու հայաստանցիներ, թե ով կփոխարինի արտգործնախարար Դավիթ Բաբայանին, ասաց, ում հետ են բանակցությունները, տեղյակ չէ։ Վարդանյանի խորհրդականը չհստակեցրեց նաև, թե նոր նշանակումները ինչ ժամկետներում կլինեն։ Առակա սրճարանի զուգարանում 2001 թվականի սեպտեմբերի 25-ին սպանված Պողոս Պողոսյանի գործով աշխատած երկու դատաբժշկների մեղադրանք է առաջադրվել, որպես խափանման միջոց ընտրվել է պաշտոնավարման կասեցումն, ինչպես նաև երկրից բացակայելու արգելք է սահմանվել։ Փոխանցում է գլխավոր դատախազությունը։ Ավելի վաղ նույն դատախազությունը տեղեկացրել էր, որ Պողոսյանին կյանքից զրկելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործով փորձագետների կողմից ակնհայտ կեղծ եզրակացություն տալու փաստով քրեական վարույթ էր նախաձեռնվել։ Իրավապահները հաստատել էին, որ Պողոսյանի դին զննած փորձագետները կեղծել էին եզրակացությունները։ Ըստ իրավապահների, եթե 2001-ին փորձագետները եզրահանգել էին, թե Պողոսյանի մահը վրա էր հասել ընկնելու հետևանքով, ապա երկու տարի առաջ, երբ մահվան գործը վերաբացվել էր, փորձաքննությունը տրամագծորեն հակառակ պատկեր էր արձանագրել. ջավախցի տղամարդը մահացել էր ծեծի հետևանքով։ 43-ամյա Պողոսյանի մահվան գործը վերաբացվեց 2019 թվականին դեպքի ականատես Մեծ Բրիտանիայի քաղաքացի Սթիվեն Նյութոնի բողոքից հետո։ Գործով միակ մեղադրյալը նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի թեկնածուի անդամներից Կուկու Մականունով հայտնի Աղամալ Հարությունյանն է, անզգուշ սպանության հոդվածով։ Տեղափոխվենք Ուկրաինա, որտեղ ռուսական գնդակոծության թիրախում կրկին բնակելի քաղաքներ են։ Կան զոհեր, այդ թվում երկու օրական երեխա։ Արևմուտքը շարունակում է ֆինանսապես աջակցել Ուկրաինային։ Ըստ Բրիտանիայի նախկին վարչապետ Բորիս Ջոնսոնի, Կևի կողքին կանգնելու հարցում այժմ Արևմուտքում բոլորը համակարծիք են։ Ուկրաինայում հերթական գնդակոծությունների հետևանքով 3 մարդ է զոհվել, այդ թվում 1 նորացին։ Այս մասին հայտնել են Ուկրաինայի նախագահի աշխատակազմից։ Գիշերը ռուսական բանակը S-300 հրթիռներով հարվածել է Զապարոժիե շրջանի Վոլնյանսկ քաղաքի ծննդատանը, 2 օրական տղան մահացել է գնդակոծությունից։ Զելենսկու աշխատակազմը նաև հայտնել է, որ ռուսական զորքերը գնդակոծել են Խարկովի մարզի Կուպյանսկ քաղաքը, հրթիռները հարվածել են բնակելի շենքին, պոլիկլինիկային և դպրոցին։ Գնդակոծության հետևանքով զոհվել են 2 անցորդներ։ Ռմբակոծության տակ էր նաև նոյեմբերին ազատագրված Խերսոնը։ Ուկրաինայի նախագահն արձագանքել է քաղաքների գնդակոծմանը, ասելով, որ Ռուսաստանը պատասխան է տալու այն բոլոր չարիքի համար, որ բերել է Ուկրաինային։ Մինչ ռուսական ուժերը շարունակում են ռմբակոծել ուկրաինական բնակավայրեր, Արևմուտքը շարունակում է աջակցել Ուկրաինային, հայտարարելով, թե կաջակցի այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ կլինի։ Նախագահ Զելենսկին 3 երեկոյան իր ուղերձում հայտարարել է նոր օգնության մասին։
Այսօր մենք ունենք շատ անհրաժեշտ ֆինանսական նորություններ։ Նախ Եվրամիությունից մակրոֆինանսավորման եւս մեկ տրանշ կա 2.5 միլիարդ եվրո։ Դա շատ կարեւոր է, հաջորդ տարվա ֆինանսական ծրագիրը 18 միլիարդ եվրոյի չափով է։ Երկրորդ, Ամերիկայի Միացյալ Նահանգները հայտարարել է, որ շուտով կտրամադրի 4.5 միլիարդ դոլար լրացուցիչ ֆինանսավորում, ուղղակիորեն աջակցելու մեր բյուջեին։ Այսօր արևմուտքը միասնական է Ուկրաինային աջակցելու հարցում, սակայն միշտ չէր այսպես։ Մեծ Բրիտանիայի նախկին վարչապետ Բորիս Ջոնսոնը CNN Պորտուգալին տված հարցազրույցում խոսել է այն մասին, թե ինչպես են արևմտյան երկրները դիտարկում Ռուսաստանի հնարավոր ներխուժումն Ուկրաինա մինչև փետրվարի 24-ը և ինչպես փոխեցին իրենց վերաբերմունքը դրանից հետո։ Այսպիսով Գերմանիա ինչ որ պահի կարծում են, որ եթե պատերազմը սկսվի, ապա Ուկրաինան ավելի լավ է հանձնվի։ Գերմանիան ինչ որ պահի կարծում էր, որ եթե ներխուժումը տեղի ունենա, աղետ կլինի եւ ավելի լավ կլինի ամեն ինչին արագ վերջ տալ եւ Ուկրաինան հանձնվի։ Ջոնսոնի խոսքով այս մտածումը բացատրվում էր տարատեսակ տնտեսական պատճառներով։ Ֆրանսիան էլ մինչև վերջին պահը չէր հավատում Ուկրաինա ռուսական ներխուժման հնարավորությանը։ Միացյալ Նահանգների Վիրջինիա նահանգի Չեսափիկ քաղաքում անհայտանցը երեք երեկոյան կրակ է բացել Walmart խանութում։ Զոհվել են մոտ 1 տասնյակ մարդիկ, նրանց ճշգրիտ թիվը դեռ պարզվում է, կան նաև վիրավորներ։ Միացյալ Նահանգներում կրակոցների նախորդ դեպքը տեղի էր ունեցել օրեր առաջ, նոյեմբերի 19-ին, այդ ժամանակ էլ Colorado Springs քաղաքի ակումբներից մեկում էր տղամարդը կրակել ու սպանել 5 մարդ ու վիրավորել 17-ին։ Լուրերի այս ժամի թողարկմանը այսքանը, ուղիղ եթերում կլինենք նաև ժամը 20-ին, մինչ այդ շարունակեք հետևել մեր աշխատանքին, այցելելով մեր կայք, ազատություն.am, ինչպես նաև բաժանորդագրվելով սոցցանցերի, YouTube-ի, մեր էջերին, ցտեսություն։